Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը գեղարքունիքի մարզում էր։ Սևանի, Լճաշենի և Ծովազարդի բնակիչների հետ հանդիպմանը կուսակցության առաջնորդն անդրադարձել էր Հայաստանի տարածքով անցնող հաղորդակցական ուղիներին։ Եվրոպան շահագրգռված է դեպի արևելք ծոցի երկրներ տարածիկ ճանապարհ ունենալ Հայաստանով, ասում է Արամ Սարգսյանը։ Այս կոմունիկացիան եկեք բացանենք։ Այդ դեպքում համ մենք ստանալու ենք լուրջ իսկապես դիվիդենդներ, երկրորդը մենք դառնալու ենք անվտանգության գոտի։ Ես հատուկ շեշտում եմ, որովհետև 34 երկիր շահագրգիռ են, որպեսզի այս տարածաշրջանում լինի կայուն վիճակ, որպեսզի իրենց բեռները հանգիստ անցնեն, տեղափոխվեն այնտեղ։ Հիմա սրանից ավելի լավ ծրագիր է առաջարկում։ Դեմքուսի ցուցակի առաջին համար Տիգրան Արզականցյանն էլ հավատացնում է, որ իր ներուժն ու կապերը կարող է ծառայեցնել Հայաստանում ամենատարբեր ոլորտներում ներդրումային ծրագրերին։ Մենք մտածում ենք այսօր ոչ թե մենակ բանական շինության մասին, մեր տնտեսությունը բարձրացնելու մասին, մենք մտածում ենք մեր կրթության մասին, ժողովրդի կրթության մասին, մեր ուսանողների, մանուկների գիտության մասին, գիտության զարգացման մասին։ Չպետք է լինի բևեռացված միլիոնատերներ եւ աղքատներ, պետք չլինի այդպիսի պետությունը գոյություն ունենալու հնարավորություն չունի։ Եվ դուք էլ պետք է հավատաք, որ դուք կարող եք այս երկրում ունենալ, ձեր երկրում ունենալ այն, ինչ որ դուք արժանեք։ Ելույթների ավարտին դեմոկրատները զրուցում են նաեւ բնակիչների հետ, պատասխանում հարցերին ու առաջարկում իրենց լուծումները։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Լուրեր։